Ական հիմնական թեմային անցնելը կուզեմ մի քանի խոսք հիշեցնել, թե նախորդ ելույթից և թե ընդհանրապես Թումանյանով իմ հետաքրքրության իմ զբաղվելու մասին, որովհետև սա ինքնա նպատակ զբաղմունք չէր, որ սկսել եմ Թումանյան ուսումնասիրել, ուղղակի 30 տարի առաջ, որ սկսել եմ երկրի վիճակով մտահոգված ինչ-որ գաղափարախոսության մասին մտածել և նոր դպրոց ստեղծելու մասին և նոր դպրոցի, նոր այսպես ասած գրականության մասին մտածել, անպայման պիտի անդրադառնայի Թումանյանին. Բայց երբ որ Թումանյանին սկսեցի ուսումնասիրել, տեսա, որ ոչ միայն Թումանյանը գրականության մեջ չի տեղավորվում, այլ ավելի հզոր մի բան է, ավելի մեծ գիտելիքների տեր է, ինչպես Սևակն է ասել, Թումանյանը ոչ միայն բանաստեղծության մեջ, այլ գրող հասկացության մեջ չի տեղավորվում. Եվ ահա այս իմաստով այդ մեծությամբ անպայման դրվում է այդ գաղափարախոսության հիմքը, որը ազգային հիմքը պիտի լիներ. Եվ այս իմաստով, որ ուսումնասիրել եմ, նաև հասկացել եմ հետևյալը. Թումանյանը կյանքի վերջում 2 ամիս առաջ մահվանից մի խոսք է ասել, որ շատ արդիական է, կարծես թե այսօրվա համար է ասել։ Ասել է, ես գիտեմ մի օր, իհարկե ոչ շուտ, իմ կյանքը մեծ հետաքրքրություն ու աղմուկ է հանելու, շատ բան է պարզվելու, տեսնելու են բոլորովին ուրիշ բան, գրվածներս դեռ լավ չեն կարդացել տեսել։ Այդ ուրիշ բանի ժամանակը եկել է, այդ մի օրը եկել է և այդ մի օրը պիտի անպայմանի դեր հետ խորհրդային շրջանը, որովհետև այդ խորհրդային շրջանում չէր կարող դրսևորվել, չէր ինքը կարող մեկնաբանել այն Թումանյանը, ինչպեսին որ նա կար, որ նա ներկայացնում էր իր ժամանակ, որը իր օրոք էլ չի հասկացվել և քարյակում, որ ասում է, վար մնացած մարդու համար արդեն խորթեին ոգին, այսօր էլ այդ նույն վիճակն է համարյա։ Հիմա, որպեսզի այդ գաղափարախոսության տեսակետից էլ հիմնավորվի այս ընտրությունը, մի քանի խոսք էլ Դժդեհից կամ Թումանյանից ավելացնեմ, որ այսպես ասած գաղափարախոսության հիմքում տեսնենք Թումանյանին։ Նժդեհը մի շատ կարևոր միտք է արտահայտել, որ ասել է հեռատես ժողովրդի քաղաքականությունը իր համար ընտրում է մի առաջնորդող բարձր նպատակ և այդ նպատակին համապատասխան ընտրում և իր պոտենցիալ զինակիցներին և իր պոտենցիալ թշնամիներին, զինակիցների հետ համագործակցելով պայքարում ներքին և արտաքին խոչընդոտների դեմ։ Հա, այս խորհուրդը հաշվի առնելով ես ընտրել եմ մի նպատակ, այդ նպատակի տեսակետից էլի թե Նժդեհը, թե Թումանյանը, թե ուրիշ մեծեր, կոնկրետ Նժդեհի մոտ ավելի հստակ է արտահայտված, այդ բարձր նպատակը ասում է իդեալը պիտի լինի, մարդը պիտի ձգտի իդեալին, ժողովրդը պիտի ձգտի իդեալին, հայ ժողովրդը իդեալի ժողովրդ է, այդ փսիխոսք ունի ասված, և այդ իդեալի ձգտումն է, որ մարդուն և ժողովրդին մաքրում է այդ բացասական երևույթներից, բացասական արժեքներից։ Ուրեմն այդ խորհուրդը հաշվի առնելով ես ընտրել եմ բարձր կուլտուրայի երկիր գաղափարը, բարձր կուլտուրայի երկիր Հայաստան, որտեղ յուրաքանչյուր դիտակից մարդ պիտի հասկանա կյանքի նպատակը, իդեալը, որին պիտի ձգտի, մարդկային փոխհարաբերությունների իդեալը, որ պիտի մենք ձգտենք իրականացնել մեր կյանքում, մարդ բնություն հարաբերությունների իդեալը, այսինքն այսպես կյանքի տարբեր ոլորտների համար իդեալ նպատակներ ենք ընտրել, որոնց ձգտելով կարող ենք և անհատապես և նաև ամբողջական միասնական ժողովրդով կատարելագործվել ու զարգանալ։ Այս իմաստով շատ կարևոր է Թումանյանի մի խոսքը, այդ կատարելագործվելը վերջ-վերջո ուր պիտի տանի, ինչի պիտի ձգտենք, թե անհատապես, թե հավաքական ժողովրդով, թե երկիրը, ուրեմն Թումանյանը մի շատ կարևոր միտք է արտահայտել կյանքի մասին։ Կյանքի մասին կարևոր միտքը հետևյալն է։ Կարդամ ուղղակի իր խոսքը, կարող եմ ուղղակի բանավորել ասել, բայց կարևոր եմ բառացի ուղղակի կրկնեմ Թումանյանին։ Ասում է, կյանքն իր ամբողջության մեջ մեծ է, շատ է մեծ, կյանքը տիեզերական կյանքն է և մարդու կյանքի ամբողջ վեհությունն ու քաղցրությունն էլ հենց այն է, որ իր շրջապատի միջոցով ապրի այն մեծ կյանքով, բայց մարդը սովորաբար չի կարողանում ապրել այն մեծ կյանքով, ապրում է միայն նրա մի մասով, մարդկության կյանքով,
սակայն նույնիսկ դրանով մարդկության կյանքով ապրելու էլ չեն ընդունակ։ Չէ՞ որ կյանքն ինչպես անսահման մեծ է, այնպես էլ փոքր է անսահման։ Եվ ահա ընդհանրապես ապրում են ավելի նեղ ու փոքրիկ կյանքերով։ Կա ազգային կյանք, պետական կյանք, դասակարգային կյանք, կուսակցական կյանք, ավելի նեղ թայֆայական կյանք, թշնամու բանակների պես կանգնած իրար դեմ, մինչև այն պստլիկ եսը։ Ուրեմն այդ տիեզերական կյանքից եկավ մակարդակներ իջնելով, այդ իր պատկերացած կյանքերն է, որ դասակարգում է։ Եվ մենք այսօր այնպիսի վիճակում ենք, որ մեր երկրի ազգային պետական խնդիրներով զբաղվում են այն ներքևի օղակներում գտնվող կյանքերի պատկերացում ունեցող մարդիկ, և վիճակը, որ ծանր է, նաև դրա հետևանք է։ Բայց ուղղակի ես, որ ասում Թումանյանին սկսել եմ ուսումնասիրել և այդ երկրի գաղափարախոսության հիմքում ենկած, անպայման պիտի ներկայացվի հետևյալ տեսքը. Երկիրը ինչպիսի վիճակում է, և ինչու է Թումանյանը կամ ինչու է Նժդեհը կարևոր այդ գաղափարախոսության մշակման համար, որովհետև նրանք իմացել են այնպիսի արժեքներ, որոնք երբեք չեն հնանում, ասենք հավերժական արժեքներ, ընդհանրապես արժեքների մասին երբ խոսում ենք, իսկ այսօր վադրության մենք դիտենք, տեսնում ենք, որ շատերն են խոսում ազգային արժեքների մասին, արժե համակարգի մասին, բայց ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ որևէ մեկը դեռ հիմնավոր բացատրություն չի տվել, այդ ինչ բան է այդ ազգային արժե համակարգը, որտեղից է գալիս, որտեղից պիտի վերցնենք, պատրաստ կա, թե պիտի ստեղծենք նոր, եթե պատրաստ կա, ապա այդ ո՞ր շրջանից է, հեթանոսական, քրիստոնեական, թե աթեիստական, բոլոր դեպքերում դրա պատասխաններ էլի տվել է Նժդեհը։ Այսօր այդ արժե համակարգի մասին շատերն են խոսում, բայց ասում եմ, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, չկա այդպիսի բան հստակ ձևակերպած մեր հասարակության մեջ, և Նժդեհը ասեմ ինչու չկա։ Նժդեհը մի լավ խոսքել ունի ասված, որ էլի շատ արդիական է մեր երկրի այսօր մեր կյանքը բնութագրող, ասում է, այս սերունդը չնչին բացառությամբ չունի կյանքի հստակ փիլիսոփայություն և փիլիսոփայական կուռ աշխարհայեցողություն, որի պատճառով մեր հոգևոր կյանքը շարունակում է մնալ քաոսային։ Սովետական շրջանի մարքսիստական փիլիսոփայությունից հրաժարված հասարակությունը որևէ փիլիսոփայություն դեռ չի օրտեգրել։ Եվ այդ փիլիսոփայության բացակայության պատճառով նախ այդ քաոսային վիճակն է ստեղծված այսօր, և բացի դրանից Նժդեհի ասած մյուս խոսքը, որ փիլիսոփայության կարևորության մասին է, ասում է, ընտրանին այդպիսի մի գործ ունի, ասում է, մեր ճշմարիտ մտավորականները, բանասերներ, լեզվագետներ, պատմաբաններ, հնագետներ, անցյալից արժեքներ պիտի բերեն, էպոսից, առասպերներից, հեթյատներից, արժեքներ պիտի բերեն, և դնեն արդիական փիլիսոփայության լույսի տակ, որոնք կճանաչեն մեր պատմություններ ճիշտ, և ասենք ժողովուրդը, անհատը կճանաչի ինքնությունը, կիմանա, սա հաստորեն այդ արժե համակարգի ստեղծման բանաձևը կարելի ասել։ Եվ ինչու է այդ արդիական փիլիսոփայության լույսի տակ դրվում անցյալի արժեքները, որովհետև անցյալում թե հեթանոսական շրջանից, թե քրիստոնեական և ինչու չէ աթեիստական շրջանից, կան արժեքներ, որոնք իրենց ժամանակին կարևոր դեր են կատարել, բայց այսօր արժեզրկված են, նրանք չեն կարող այսօր էլ դերը կատարել ինչ-որ եղել է ժամանակին, և փոխանցվել հաջորդ սերնդին, անիմաստ բան կլինի, այդ լրացուցիչ բեռնավորել։ Մյուս կողմից կան արժեքներ, որոնք երբեք չեն հնանում և միշտ էլ արդիական են բոլոր սերնդերի համար։ Հիմա ես կոնկրետ այս պահին ես մենակ մի արժեք ներկայացնեմ, որ շատ կարևոր է, շատ կարևոր արժեքը, որի իմացությունը տալիս է զարգացման ուղին, չիմացությունը ուղղակի անիմաստ է դարձնում մարդու կյանքը։ Հավերժական արժեք, որ եղել է, ասենք, քրիստոնեությունից առաջ էր, քրիստոնեության ժամանակ էր, ուղղակի աթեիստական շրջանում է միայն հատվել այդ արժեքը։ Դա Քրիստոսի ասած կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ։ Այդ կատարյալին ձգտելու գաղափարը տվել է նաև
մեծ փիլիսոփա Դավիթ Անհախտը, իր վեց փիլիսոփայության վեց սահմաններից մեկը հետևյալն է. Փիլիսոփայությունը Աստծո նմանվելու ձգտումն է մարդու կարողության սահմաններում. Այդ Աստծուն ձգտելու կարողանը, Աստծուն ձգտելը ինքը վերցրել է Պլատոնից եւ աստորեն բերում է, ներդաշնակում է նրա այդ գաղափարը Քրիստոսի ասացի հետ, եւ այդ կատարյալին ձգտելու գաղափարը եղել է մեր ամբողջ միջնադարի փիլիսոփայության գլխավոր խնդիրը, կյանքի նպատակը, որը Թումանյանի մոտ ձևակերպվել է որպես կյանք, իր կյանքի եւ ստեղծագործության նշանաբան, միշտ դեպի վեր. Իր եւ ասելի եւ այդ միշտ դեպի վերը փաստորեն այդ ամբողջ միջնադարով եկող կատարելագործման են ճանապարհն է, որ երբեք չի հնանում, եւ դա Թումանյանն էր, վերնատան անդամներն էր, Նժդեհն էր եւ մեր ամբողջ միջնադարի մեծերը ընդունել են դա, եւ դա գիտեին, որ դա անսահման պրոցես է, դա անվերջ է, կատարյալին ձգտելու պրոցեսը անվերջ է, բայց այս անվերջ լինելը իմաստավորում է միայն այն դեպքում, երբ որ ընդունում ենք նաեւ ոգու վերամարմնավորման գաղափարը, որ մի կյանքում մարդը չի կարող կատարյալին ձգտել, եւ դա հնարավոր է կյանքերի շարունակության դեպքում, որը էլի մեր մեծերը ընդունել են եւ նախնիներն էլ այդ գաղափարի ծանոթ էին. Հիմա ինչու սովետական շրջանում այդ բանը չկար, Պաստորեն Թումանյանի այդ արժեքը, որ պիտի նախորդներից ստացած, նախորդների հետ կապը նաեւ հիմա ցույց տա, ասեմ, մի բանաստեղծություն ունի, թեպետ եւ բախտը մեզ շատ հարվածեց, որտեղ այսպիսի քառատող ունի, Սահակ ու Մեսրոպ և շատ պանցարիկ, որ լցվիք հայոց աշխարհն ու սրտեր լուսավոր ճանքի սիրով երջանիկ, ու ձգտում տվեք ձգտել դեպի վեր. Հաջորդ քառատողի մեջ, քառատողը սկսում է, քանի դեռ կա, քանի մնակ կմնակ, հայության ոգու հոյակապսյուներ, հայության հոյակապսյուներ, հայության ոգու, այդ հայության ոգու այդ սյուների վրա է, որոնք ձգտում են ձգտել դեպի վեր, դրանց վրա է պահպանվել մեր հայությունը, եւ այսօր դա շատ արդիական խնդիր է, որովհետեւ մարքսիստական փիլիսոփայությունը համարելով կրոնը հաշիշ կամ օպիում ժողովրդի համար, աստված չկա, հոգի չկա, եւ այդ կատարյալին ձգտելու գաղափարը մերժվեց ընդհանրապես, փաստորեն այդ կատարելագործելու գաղափարը, որ պիտի Թումանյանը փոխանցեր հաջորդ սերնդին, այդ եթե այլաբանորեն համեմատենք այդ բանի էստաֆետայի այդ փայտիկի նման, պես այդ բանը չփոխանցվեց հաջորդ սերնդին. Հիմա ժամանակն է, որ դա այսօրվա մեր սերնդին փոխանցվի. Եվ իր այդ ճանապարհին, այդ կատարյալին ձգտելու ճանապարհին է, որ ստացել է նա այնպիսի արժեքներ, որ այսօր անհասկանալի է, այսօր էլ շատ շատերի համար, ինչպես իր ժամանակ ասում եմ, վար մնացած մարդու համար արդեն խորթ է իմ հոգին, այսօր էլ այդ վիճակում է, դրա համար է ասում, կա ինձ կարդում են ու չեն հասկանում. Հիմա ինչպես եղավ, որ ես համարում եմ, որ ինչ-որ չափով հասկացել եմ, որովհետև այն փիլիսոփայությունը, որի միջոցով պիտի մենք արժեքներ ունենանք եւ այդ արժեքների միջոցով գնահատենք, որոշենք, մեծ ու փոքր որոշենք, այդ ժամանակակից փիլիսոփայությունը, արդիական փիլիսոփայությունը, որ Նժդեհն ասում է, ես 40 տարի է ուսումնասիրում եմ այդ փիլիսոփայությունը, դա է ինձ հնարավորություն տվել եւ Թումանյանին հասկանալ եւ Նժդեհին հասկանալ եւ այսօր մեր կյանքի այսպես ասած արատներն ու թերությունները եւ նաեւ այդ վիճակից ելքը. Մեր այսօրվա վիճակի բնութագրիչ մի խոսքը Իսահակյանից հիշեցնեմ. Իսահակյանն ասում է, առաջին անգամ ես եմ հրապարակել 20 տարի առաջ նոր դար ամսագիրը մինչև ամսագիր դառնալը թերթում տպագրվել է 97 թվականին. Երբ մարդկությունը կորցրեց իր հավատը Աստծո հանդեպ և հանդերձյալ կյանքի հոգու անմահության, կատարվեց մարդկության մեծ տրագեդիա, հիասթափությունը, հուսահատությունը, թշվառությունը, եկավ մահի իշխանությունը, մահ ամենուր, ամեն ժամ, ամենքի համար. Ասում են, երբ մարդը չէր ժխտում, չէ հավատում էր Աստծուն, ինքն էլ Աստված էր, ինքն էլ այդպիսի մեծություն էր. Իսկ դա էլի Քրիստոսի խոսքը կա, դուք Աստվածներ եք, դուք որ գաքին հետևից, դուք էլ կանեք այդ բաներ, ինչ որ ես հիմա դեռ մի բան ելավ եմ, այսինքն նույնիսկ այդ կտակարանում էլ այդ բանը կա, մարդու այդ կատարելագործելու մասին, որ խոսում է, ասում են, գրած է, որ կարող ենք մենք
աճել անսահման։ Բայց այսօրվա հասարակությունը, որ նյութապաշտական են մարքսիստական փիլիսոփայության հետնորդներն են, այն նյութապաշտական աթեիստական աշխարհայացքի ժառանգորդներն են եւ կարծես թե ուզում են դուրս գան, բայց ինչպես պիտի դուրս գանք, կարծում եմ, որ այդ մեր մեծերի խրատներով ու խորհուրդներով։ Եվ ինչպես այսօր մեր կյանքը կարելի ասել այդ աթեիստական եւ այլ այսպես ասած փիլիսոփայությունների կրոնների ազդեցության տակ մեր ամբողջ հասարակության կյանքը նաեւ ճեղցիկի վրա է կառուցվում։ Եվ այս իրավիճակում է, որ Նժդեհի խոսքը շատ արդիական է դառնում, շատ կարևորվում է, ասում է Հայաստան եւ ճշմարտություն։ Ահա իմ աստվածությունները, հայրենասեր չես, եթե կյանքը տրված չէ իսպաս սրանց, որոնցից մեկին ծառայել կարելի է միայն մյուսի միջոցով, այսինքն միայն ճշմարտությամբ։ Այստեղ էլ հարց է ծագում այդ ճշմարտությունը ո՞րն է, որը պիտի ծառայենք, ով կարող է որոշել դա։ Ամեն մարդ ունի իր աշխարհայացքը, փիլիսոփայությունը եւ իր ճշմարտությունը, բայց Նժդեհը ամեն մարդու ճշմարտությունը չէ նկատի ունեցել, ասում է միայն ճշմարտությամբ։ Նա ասում է ճշմարտություններ գիտեմ, որ փրկել կարող եմ։ Այստեղ է, որ այդ Թումանյանի ասած այդ կյանքերը օգնում են հասկանալ, որովհետև Թումանյանն էլ, Աղայանն էլ, Նժդեհն էլ հասկացել են, որ իրական կյանքը տիեզերական կյանքն է եւ ճշմարտություններն էլ այդ տիեզերական օրենքներն են։ Իրենք այդ տիեզերական օրենքներն իմացել են եւ այդ տիեզերական օրենքներով են իրենց կյանքը կարգավորել, այդ տիեզերական կյանքով ղեկավարվելով են աճել, մեծացել, բարձրացել։ Հիմա երկու բան եմ ցույց տամ։ Պաստորին Թումանյանը նաև խոսք ունի ասված, ես չեմ ուզում ավելի ծավալվել այդ հարցում, Թումանյանը խոսք ունի ասված, ես ասում եմ, ապրում եմ մարդկային կյանքից ավելի մեծ կյանքով, եւ այդ ավելի մեծ կյանքը, որ այդ տիեզերական կյանքն է, բազմաթիվ առիթներով, հոդվածներով հրապարակախոսության մեջ ինքը այդ մասին գրած բաներ ունի, թե այդ ինչ բան այդ տիեզերական մեծ կյանքը։ Եվ մի բան էլ, որ մինչև հիմնական թեմային անցնելը, Նժդեհի խոսքը էլի հիշեցնեմ, ասում է «Վաղվա առաջնորդն իր հոգևոր սնունդը կառնի նախ իր ցեղի, ապա արևելքի հոգու աղբյուրներից»։ Այսօրվա դրությամբ և մեր ցեղի արմատները տանող ճանապարհը մեր պատմությունն է աղավաղված։ Եվ նաև այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք հասարակության մեջ մի կողմնորոշում դեպի արևմուտ կամ դեպի Ռուսաստան, բայց կարծես թե ինչ-որ այդ արևելքի արժեքները արժեզրկված են, բայց Նժդեհը, Թումանյանը, մեր մնացած մեծերը, վերնատան անդամները հասկացել են եւ արևմուտքի արժեզրկված լինելը, որ այնտեղ եւ բարոյալեկված եւ փորձրած են մեծ արժեքները, որոնք արևելքում պահպանված են, այն հոգեոր արժեքները, որ այսօր մեր հասարակության համար, մեր երկրի համար անհրաժեշտ է, բայց չկա եւ պահպանված են այնտեղ, որ պիտի բերենք, այնտեղից բերվի։ Եվ այդ արդիական փիլիսոփայությունը տալիս է այն արժե համակարգը, որոնք կարելի է կյանքի բոլոր ոլորտների հետ կապված հարցերը լուծել։ Հիմա այս իմաստով, որ անցնեմ հիմնական թեմային, կտեսնենք, որ այդ հիմնական թեման էլ մեր հասարակության այն անդամները, որոնք պարտավոր են ըստ աշտոնի իրենց, ըստ իրենց մասնագիտության պարտավոր են իմանալ, բայց իրենք էլ չգիտեն։ Թեման հետևյալն է. Թումանյանը գաղտնագետ, լավ ճանաչենք մեր մեծերին, Հովհաննես Թումանյանը գաղտնագետ թեման է։ Ես գրականության ինստիտուտում Թումանյանի, որ ներկայացնում էի, ուզում էի դիսերտացիա պաշտպանելու համար մի թեմա հաստատել, Թումանյանի եւ թեոսոֆիայի կապը, թեոսոֆիական այդ գաղափարախոսության հետ կապը, ասում են թեոսոֆիա, Թումանյանի ինչ կապ ունի թեոսոֆիայի հետ, որտեղ այդ թեման մենք չենք հաստատի, վերջը մերժեցին, բայց հիմա Թումանյանի տուն թանգարանում ենք, ես ուղղակի պարտավոր եմ այդ բանը անելու, հիշեցնելու, ձեզ ծանոթացնելու, եւ երեւ գուցե նաեւ գաղափարը հասնի այնտեղը, որտեղ պետք է իմանային, բայց չգիտեին։ Թումանյանի այս գրադարանը այնտեղ, որտեղ այստեղ ես աշխատել եմ կես տարի մոտավորապես, արխիվներն եմ քրքրել, Թումանյանի գրադարանում կա թեոսոֆիայի վերաբերող եւ ամսագրեր եւ գրքեր բազմաթիվ եւ իրենց վերնատան անդամները ուսումնասիրում են մեն այդ փիլիսոփայությունը։ Այդ Թումանյանը գաղտնագետ թեման հենց կապված է այդ փիլիսոփայության այդ ընկերության, որ կազմել է Բլավացկայի կողմից թեոսոֆիական ընկերություն, նրա խնդիրների իրականացումն էր Թումանյանի կողմից եւ վերնատան անդամների։
ուրեմն ցույց եմ տալիս Վեսնիկ Թեոսոֆի, որ Ռուսաստանում Սանկտ Պետերբուրգում ստեղծված թեոսոֆական ընկերության ամսագրերն է, որ բոլոր համար այդ առաջին տարվա հենց հրատարակած բոլոր համարները Թումանյանի գրադարանում կա նրա ձեռքի տակ էին։ Եվ այդ ամսագրերի հենց վերջին էջում, բոլոր համարների վերջին էջում կա գրված թեոսոֆական ընկերության մասին տեղեկություններ եւ կանոնադրության հիմնական նպատակները։ Հիմա ես կարդամ այդ երեք նպատակները եւ անցնեմ անմիջապես այն հիմնական թեմային, որը անմիջապես կապված է սրա հետ եւ բառացի կրկնում է Թումանյանը իր խոսքի մեջ։ Այդ կանոնադրության երեք նպատակները, մեկը համամարտկային եղբայրության ստեղծումն է, առանց կարոնական դավանակները, սա բանը սոցիալական վիճակ, սեր, բան, ռասաբան հաշվի առնելու, երկրորդը կրոնների փիլիսոփայությունների ուսումնասիրություն, որտեղ նշվում է հիմնականում արևելյան փիլիսոփայություն, այնինչ որ Թումանյանի Վերնատանը ուսումնասիրում էին, եւ երրորդը մարդու եւ բնության գաղտնի ուժերի ուսումնասիրություն։ Այս գաղտնի ուժերի ուսումնասիրությունն է, որ վերաբերում է հենց գաղտնագիտության հետ, որը Թումանյանի այդ մի ստեղծագործության մեջ, որը Աղայանի մահվան տարեդարձի կապակցությամբ ինքը գրել է, տխուր հիշողություն, Աղայանի մասին է գրում, տխուր հիշողություն, որտեղ նա խոսում է այն մասին, որ մենք շատ էինք խոսում, մենք ուսումնասիրում էինք մարդու եւ բնության գաղտնի ուժերը։ Եվ այդ մասին շատ էինք խոսում, այդ տարօրինակ երևույթների մասին շատ էինք խոսում, բայց ասում եմ, տարօրինակ եմ ասում, որովհետեւ այդպիսին են համարվում, բայց մեզ համար դրանք շատ սովորական երևույթներ էին, բայց այդպիսի երևույթները կարող են իմանալ նուրբ բնության տեր մարդիկ։ Այդ նուրբ բնության տեր մարդը պաստորեն այդ ինքնաճանաչ մարդն է, որը հասկանում է այդ մարդու, այսպես ասած, բովանդակությունը, որ մարդը այս մարմինը չի, մարդը ոգի եւ մարմին կա, դուխ, դուշացելը ռուսերենում, բայց ավելին կա էլի, ես չեմ ուզում այդ բաղադրիչների մասին հիմա խոսել, դա առանձին կարելի, եթե ցանկանաք, մի առանձին դասախոսություն ներկայացնել ընդհանրապես մարդու մասին, ոգուց մինչեւ մարմին, դեղ աստրալ, մենտալ մարմինները, որոնք եւ երազի բացատրություն են տալիս, եւ պատճառատեսության այդ երևույթները, եւ մտածողության ընդհանրապես մարդու կյանքը։ Հիմա այս գաղտնագիտության վերաբերյալ Թումանյանը բազմաթիվ առիթներով նշում է սրտաջետ բառը, որը հոմանիշների բառարանում նույնն է, ինչ որ գաղտնագետ եւ ծածկագետ գաղտնատես։ Այդ գաղտնագիտության վերաբերյալ կարելի ասել, որ սրտագետ է անվանում, ինքը մի քարյակ ունի, անցյալ անգամ հիշեցրի, նորից, քանի որ նոր մարդիկ կան այսօր ներկա, հիշեցրի այդ քարյակը, որը իր քարյակներից միակն է, որ անուն ունի եւ անունը դրված է նրա համար, որպեսզի հանկարծ մարդիկ սխալ պատկերացումներ չունենան, չշփոթեն, չկարծեն, թե ինչ-որ կոնկրետ մարդու մասին է խոսքը կամ ընդհանրապես մարդու մասին, այլ դա սրտին վերաբերող բան է, սիրտ է կոչում քարյակը։ Եվ հետևյալն է, դու դիտես մենակ ճամփեն երկնքի, դու դիտես գաղտնիքը երջանիկ կյանքի, դու դիտես ամենն ամենից առաջ քո խոսքն է, օրենքն ամեն օրենքի։ Պաստորեն այդ գաղտնագիտության, այսպես ասած, գաղտնիքը հենց նրանում է, որ սրտով են իմանում ընդհանրապես բարձրագույն բաները։ Այն փիլիսոփայությունը, որ նշեցի ես, որ ուսումնասիրում եմ, այդ փիլիսոփայության տեսակետից, ներողություն, մի րոպե այդ իմ ելույթի թղթերը հանեմ, այդ փիլիսոփայության տեսակետից սիրտը համարվում է բարձրագույն օրգանը իմացության ճանաչողության ընդհանրապես աշխարհում։ Եվ այս մեր մարդկության ներկա շրջանը համարում է, որ պետք է կարևորագույն խնդիր է ուշադրություն դարձնել սրտի վրա, սրտի զարգացման մասին բազմաթիվ խորհուրդներ կա, եւ մի ամբողջ Ագնի Յոգա կոչված այդ փիլիսոփայություն, այդ կոչվող փիլիսոփայության գրքերից մեկը կոչվում է սիրտ, ավելի մանրամասը ներկայացված է դա, ինչ է, ինչպես է դա գործում, ինչպես կարելի է լսել, ինչպես կարելի է զարգացնել, ընդհանրապես
այդ խնդիրը Թումանյանի Նժդեհի մոտ եւ Աղայանի Վերնատանը կոնկրետ քննարկում են հենց նման հարցերը։ Իրենց համար դա բան էր, սովորական երևույթ էր։ Եվ փաստը կա, որ ասենք Աղայանը տեսել է Թումանյանին ծանր վիճակում, զգացել է հեռավորության վրա, դա սրտի միջոցով է իմացել։ Աղայանը իմացել է իր որդու, ասենք ծանր վիճակը, եւ ինքը Բաքվում որդին գյուղում գիտակցությունը կորցած, ինքը իմացել է եւ գնացել գյուղ։ Զոքանչը դեմից դուրս է եկել, ասում է, այսքան շուտ ստացել ես հեռադիրը, այսօր հեռադիր ենք տվել, որ գաս։ Ասում է, ես ձեր այսօրվա հեռադիրը երեք եմ ստացել։ Ասենքն նա որ այն պահին, որ երեխայի տղայի հետ այդպիսի բան է կատարվել, ծանր վիճակում է հայտնվել, ինքը նախորդ օրը զգացել է այդ մասին։ Ասենքն այդպիսի պահերը այդ ոչ է հարազատ մարդկանց միջև կապ այնպիսին է լինում, որ իրար զգում են, իրար օգնության են հասնում, եւ Թումանյանն էլ Աղայանի հետ է այդպես շատ ոչ է հարազատ կապված ամենամոտ ընկերն է եղել, որի այդ մոտիկության վերաբերյալ ուղղակի մի խոսք հիշեցնեմ, ասում Աղայանի մահվանից հետո ուրիշ ընկեր չունեցա գրական աշխարհում, այն դեպքում, երբ որ Վերնատան բոլոր մնացած անդամները դեռ ողջ էին։ Բայց այդ Աղայանի մահը ինքը տեսել է իր տանը նստած, այսպես լուսավոր պատկերը նա նկարագրում է, որ կարող եմ հիմա կարդալ, եթե ցանկություն ունեք, բայց փաստը դա է, ուղղակի որ ինքը տանը նստած լուսավոր պատկերն է տեսել Աղայանի ընկնել մահանալու, եւ այնքան վստահ է եղել, այնքան համոզված է եղել, որ տեսածը իրականությունն է, որ անմիջապես մտքում փայլատակել է այն միտքը, որ այն միտքն է ցակել, որ ում պիտի հեռադիր տան, որ գան իրենց այդ ընկերներից։ Եվ իր ստեղծագործություններում, թե իր ընկերներին, ասում է, դիմում է այդպես, ասում է, դու սրտագետ, աստվածաշնչից է մեջ բերում անում, նարեկացուց խոսք կա, ասում է, դու աստված ծածկագետ, այդ ծածկագետը կամ սրտագետ բառերը օգտագործում է բազմաթիվ անգամներ, այդ ծածկագետը, սրտագետը, փաստորեն որ գաղտնագիտության բանն է, Թումանյանը ունի խոսք եւ բանաստեղծի մասին ասված, և քննադատի մասին ասված։ Բանաստեղծն ու Աստված, ասում է, իրար նման են, ստեղծում են չեղած բանից բան են ստեղծում, և իրենց ստեղծածի մեջ, ինչպես Աստված, այնպես էլ մարդը իր ստեղծածի մեջ կա, բանաստեղծն իր ստեղծածի մեջ կա, դրանով ենք նաև իմանում Թումանյանին ճանաչում իր ստեղծագործությունների մեջ, տեսնելով այն երևույթները, այն բնութագրերը, որ Թումանյանը ներկայացրել է որպես իր կյանքը։ Դա անցյալ անգամ, որ ազգափրկիչ առաքելությունը ներկայացրի, բազմաթիվ ստեղծագործություններ եմ կարար գործունեությունը կա։ Եվ այդ թեոսոֆիայի ընկերության տված գաղափարների միջոցով է, որ մարդը հասկանում է, որ մարդը ասածը այդպիսի մարդիկ, Թումանյանի նման, այն մարդիկ, որոնք այդ մտքի ոգու հսկաներ են, հանճարներ են և ժողովրդները, որ երբեք անտեր չեն մնացել, միշտ ունեցել են այդպիսի մեծություններ, Թումանյանի նման, Նժդեհի նման մեծություններ, բոլոր ժամանակներում։ Ամբողջ խնդիրը, ժողովրդների ամբողջ խնդիրը եղել է այն բանում, որ այդ մեծերին կհասկանան, կհետևեն, թե չէ, հասկանան, հետևեն, զարգացում կունենան, մերժեն, կորուստներ կունենան, կծանրանա կյանքը։ Պաստորին են Սովետի ժամանակ, այդ Թումանյանը իր գաղափարներով բարձրագույն արժեքներով մերժված բան է, չէր ներկայացում։ Թումանյան ասելով հասկանում էին, հա, մեր մեծն է, մեր ամենաժողովրդական, ամենազգային, անուշ գրած մնացած բաները, բայց այդ աշխարհը, որ նրա խոհապելի սոփական աշխարհն է, ինչպես Պարոշ Սևակն է ասել, այդ աշխարհը մնացել է ստորադասված և չմեկնաբանված։ Այդ հիմա ժամանակն է, որ այդ կյանքը դրսևորվել ուսումնասիրի, մեր գրականության ինստիտուտը չնայած կա Թումանյանի դիտակարգում, և կարծես թե պիտի զբաղվեն Թումանյանի այդ աշխարհը, որ սովետական շրջանում չի ուսումնասիրվել, բայց համոզված եմ, որ մեծ մարդությունների առաջ պիտի կանգնեն իրենք, եթե չունեն այն փիլիսոփայությունը, որի միջոցով հնարավոր է հասկանալ։ Որտեղ Դիոթենես փի խոսք ունի ասված, բանաստեղծին հասկանալու համար պիտի մտնես նրա աշխարհը,
Հիմա եթե Թումանյանի աշխարհ այդ կրոնական, այդ բուդդայության, բուդդայականության, քրիստոնեության, մյուս կրոնների այդ աշխարհներ, տիեզերական կյանքներ, այդ ամբողջ տիեզերքն էր նրա կյանքը, նրան հասկանալու համար պետք է մտնեին այդ աշխարհը։ Այդ կյանքերի մակարդակը, որ Թումանյանը ցույց է տալիս, այն ներքև օղակներում հնարավոր չէ հասկանալ Թումանյանին և Նժդեհին և մյուսներին։ Եվ դրա համար էլ այսօր այս վիճակն է, եթե նույնիսկ Նժդեհին դրոշ դարձրած անունը տալիս են անընդհատ, բայց ես չեմ լսել որևէ մեկից, նժդեհականներից կամ նժդեհագետներից, որոնք հետ Նժդեհի հետ իմ ասած այդ երկու-երեք հասկացությունը, այդ գաղափարները շրջանառության մեջ դնեն կամ օգտագործեն։ Որովհետև չունենալով այն փիլիսոփայությունը, որ Նժդեհը նկատի ունին, չունեն և այդ մասին չեն էլ խոսում։ Չունենալով այդ փիլիսոփայությունը արժե համակարգ, որ պիտի ստեղծեն, չեն կարող ստեղծել, քանի որ չունեն։ Եվ այսօրվա դրությամբ այս վիճակն է, և այդ մեր մեծերին ուսումնասիրելը Թումանյանին իր մեռնատնով Նժդեհին ուսումնասիրելը իմաստը նաև նրանում է, որ նրանց ասած այն հավերժական արժեքները այսօր արդիականացնենք, այսօր հասկանանք և փոխանցենք հաջորդ սերնդին։ Ես բազմաթիվ գիտաժողովների կամ ասենք գիտաժողով չէ, մտավորականների հավաքի եմ մասնակցել, որտեղ հավաքվել են մարդիկ, որոնք երկրի վիճակով մտահոգված ելք էին փնտրում, եթե հանկարծ այդպիսի հավաքների ներկա էին լինում և քրիստոնյաներ և հեթանոսներ, եթե ազատություն տաս, իրար կոկորդ կկարծեն և վեճեր են լինում, մի մեկը մյուսի կոպտելով, վիրավորելով և այդ արժեհամակարգի բացակայության պատճառով։ Տեսեք, եթե Նժդեհ Թումանյանը, մեր մեծերը հասկացել են քրիստոնեության, բուդդայականության և այդ բոլոր կրոնների մի ակունքից դուրս գալու փաստը և իրար չհակասելը, դրանք իրար չեն հակասում իրենց սկզբնական վիճակում։ Եվ այդ սկզբնական վիճակում չհակասող ուսմունքները ժամանակի ընթացքում աղավաղվել են և այդ աղավաղման հետևանքով դա եկել են հասել մեզ իրար հակասող։ Բայց Թումանյանի, Աղայանի, Իսահակյանի այդ վերնատան ուսումնասիրությունները, փաստորեն այդ գաղտնի ուժերի բանի ուսումնասիրությունը կապված էին այդ ուսմունքի հետ, որը բացահայտում էր նման երևույթները, որը այս մեր եկեղեցի նման բաների մասին չի խոսում կամ չի տալիս կամ պարզապես շլակբաում դրած չի թողում, որ մարդը աճի։ Քրիստոսի ասած այդ կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ, փնտրեք ինտերնետում, փնտրեք ինչպես են բացատրում և մեր կրոնավորները կամ այդ հոգևոր, այսպես ասած, մեկնաբանները։ Մարդը չի կարող կատարյալ լինել, չի կարող կատարյալ ինձեք, բայց կատարյալին ձգտելու գաղափարը Թումանյանը Քրիստոսն է ասել։ Եվ այդ բանը, գաղափարը, որ դուք Աստվածներ եք, Աստծո հոգին ձեր մեջ է, երկնային արքայությունը ձեր մեջ է, Քրիստոսի խոսքերն եմ ասում, որ ուղղակի ասված է։ Դա այն բանի մասին ասում, որ մարդու հնարավորություններն անսահման են։ Եվ այդ անսահման հնարավորությունների ճանապարհին մեր մեծերը աճել են և տեսել են այդ բարձրից, իրենց մակարդակից տեսնում են, որ այդ Քրիստոսի ուսմունքը, բուդդայական, բուդդայի մյուսները իրար չեն ակասում, դրանք մաքուր վիճակում նույն ճշմարտությունների մասին են խոսում։ Այդ տիեզերական մակարդակի դիտակությամբ կարող է այդ բաները տեսանել լինի։ Եվ այդ մակարդակից տեսեք, Թումանյանի խոսքը, Քրիստոսի կյանքում շատ խորհրդավոր պատկերներ կան, բայց Բուդդայի կյանքը արևելք շատ է մեծ շատ, Իսահակյանի խոսքը կա, գիտեք ովքեր են իմ պանծալիները, Քրիստոսը, Բուդդան, Կոնֆուցիոսը, Զրադաշտ, ասենք թվարկում են մեծ ուսուցիչներին, որոնք մարդկության մեծ ուսուցիչներն են եղել և որոնցից մենք սովորելու բան ունենք։ Գրականության արվեստի թանգարանում, Չարենցյանում, այսպես մի թերթ կա, որ առաջին էջում գրած է Քրիստոսի ծնունդը, երկրորդ էջում գրած է Բուդդայի ծնունդը, և երկուսներ կոչում են մարդկության փրկիչներ, ասենքն իրենց համար այդ բոլոր ուսուցիչներն էլ փրկիչներ են եղել և ասեմ այդ գաղտնագիտությունը տալիս է բացում, շատ բաներ է բացում այդ գաղտնագիտությունը, որը այդ ուսմունքի մի բաժին է ոնց որ, մարդը պիտի ուսումնասիրի և Թումանյանը իր վերնատնով հենց դրան այդ ուսումնասիրում են և իրենք էլ ստացել են այդպիսի որակներ, պայծառատես, հեռազգաց։ Թումանյանն ասում է, ես պայծառատեսությամբ կարող եմ իմանալ այս կամ այն խնդրի պատասխանը։ Հիմա այսօր, եթե մենք մեր գիտնականներից, այս մեր ժամանակակից գիտնականների ինչ-որ հայտնագործություններ կամ ուղղակի պարզաբանումներ ենք տեսնում, կարդում, լսում,
Եթե համեմատ եք Թումանյանի հետ ու տարբերություն տեսնեք, պիտի կողմնորոշվեք, որ մեկին հավատակ։ Այն պայծառատեսին, որը ճշմարտությունը իմանում այնպես, ինչպես որ Մագնիսը, ասենք Սեղանին, եթե փռենք ապակի փայտ, երկար բղեից բան, վերջը վրայով որ տանենք, պարզեք Մագնիսը առանց մտածելու այդ բոլոր երկաթներն են մենակ քաշելու դեպի իրեն։ Այդ պայծառատեսներն են, այդ ամբողջ ինֆորմացիայից, որ տիեզերքում կա իրենց ուզացած, ցանկացած ինֆորմացիան կարող են ստանալ, եւ ճշմարիտ ինֆորմացիան, ոչ թե աղավաղված։ Եվ այս տեսակետից, եթե ես տեսնում եմ հակասություններ Թումանյանի, Նժդեի, Աղայանի ասածների հետ մեր ժամանակակից գիտնականների, ինձ համար միանշանակ։ Մեր մեծերը ճիշտ էին նաև այն հարցում, որ ասել են, մեզ մոտ ինչ-որ փնտրում եք, եթե չեք գտնում, փնտրեք Հիմալայներում։ Եվ խոսք ունի ասված Թումանյանը, Ասիայից է լույսը, հայտնի խոսք կա, բոլոր կրոնները, հետ ուսմունքները, փիլիսոփայությունները այնտեղից է դուրս եկել։ Այստեղ ես չեմ ուզում ավելի բարձրացնել մակարդակը այդ աշխարհ ճանաչողության, որովհետև այնտեղ էլ այն Հիմալայներում գտնողն էլ ուրիշ տեղից է եկել, ավելի բարձր քաղաքակրթության արդյունքը այնտեղ հայտնված, որի մասին մեր գիտնականները չեն խոսում, այդ մասին բան չկա, բայց Թումանյանը նշել է, Թումանյանը իր ստեղծագործությունները էլ խոսք ունի Արուսյակի հետ, էլ խոսք ունի Սիրուսի հետ, բանաստեղծություններ ունի այդ տիեզերական, այսպես ասած, արդեն իրականության հետ կապված։ Ես շատ կխնդրեմ, որ մի քիչ վերադառնանք թեմային։ Կոնկրետ խոսենք Թումանյանից։ Մի 10 րոպե ժամանակ ունենք։ Դե Թումանյանի գաղտնագիտությունը, որ նշել ենք, հաստատ են Թումանյանը գաղտնագետ լինելով իմացել է բաներ, որ շատ ինչպես որ ասենք այդ փիլիսոփայության վերաբերյալ եմ ասում, որ ճշմարտություններ են, որոնք շատ արդիական են, Թումանյանն էլ իր գաղտնագիտությամբ տարբեր բաներ, ասենք, իմացել է որպես ճշմարտություններ, որ պիտի փոխանցեն հաջորդ սերնդի։ Եղբայրության գաղափարը մարդկության այդ որպես այդ ուսմունքի հետևորդ էր, եղբայրության գաղափարը իր գրականության մեջ նշում է այնպիսի արժեքներ, որ այսօր այնքան էլ չեն խոսում, կամ մեկ-մեկ թռուցիկ այդպես բաներ ասվում է, գրականության նպատակը որը պիտի լինի, և եղբայրության գաղափարի իրականացումը, որ պիտի գաղափարախոսությունը, այդ գրականությունը նման բաներ տա, ասում են, գրողների միության տանիքի տակ պետք է հավաքվեն այն գրողները, որոնք ընթերցող է գիտակցությունը, միտքը ուղղում են դեպի ճշմարիտը, գեղեցիկն ու բարին։ Այդ ճշմարիտը, գեղեցիկն ու բարին հին հունական փիլիսոփայության մեջ դա Աստծո բնութագրերն էին, գեղեցիկը, ճշմարիտն ու բարին։ Եվ էլի այդ կատարյալ ինձգտելու գաղափարն է փաստորեն իրականացվում։ Ուրեմն այդ գաղտնագիտության, այսպես ասած, այն հիմնական նպատակներից մեկը մարդուն բարի դարձնելն է։ Թումանյանը այդ տեսակետից նաև, որ ասում է, պետք է գրականությունը տանի դեպի ճշմարիտը, գեղեցիկն ու բարին, այդ իր գաղտնագիտության հիմնական արժեքներից մեկը այդ բարի լինելն է, և ինքը կյանքում գնումա դրան, իրականացնում է, և ասենք ինչպես է դրսևորվել, պարզում է, որ ոչ միայն մարդկանց նկատմամբ, ոչ միայն ժողովրդների նկատմամբ այդ հարաբերությունները ճշտել, մաքրել, ձգտել դեպի եղբայրություն ժողովրդների, այլ նաև իր պատկերացրած տիեզերական կյանքը տանում է դեպի կենդանասիրություն։ Անցյալ անգամները ես չգիտեմ, ես իմ բազմաթիվ հանդիպումներում տարբեր տեղեր ասել եմ, եթե այստեղ չգիտեմ ասել եմ թե չէ, բայց ասել, որ Թումանյանը կենդանիների նկատմամբ էլի այդ փոփոխությունը, իր վերաբերմունքը ձևավորվել է այս թեոսոֆիայի հիման վրա։ Ինքը լավ որսորդ է, լավ նշան բռնող, նույնիսկ Իսահակյանի վկայությունը կա, որ օդում թռչուն էր խփում։ Այդպիսի լավ նշանառուն, որսորդության անընդհատ գնացել, նամակներում բազմաթիվ այդպես փաստեր ունի գրված, որ այսինչ որ այսօր ասում այսքան բան խփեցի, այսքան բան խփեցի, բայց հանկարծ իր կյանքում փոփոխություն է տեղի ունենում, և կենդանի սպանելը արդեն մեղք է համարում, արդեն որսորդությունն ու ձկնորսությունը անիծված է համարում։ Եվ պատահական չեն իր քարյակները, ասենք, և նաև ստեղծագործություններ բազմաթիվ, Եղնիկը, Եղջերի մահը, Մայրը, Տոլստոյից թարգմանած Պառավձին,
այդ բոլոր ստեղծագործությունները մարտահայտում է հենց այդ միտքը, որ կենթանի սպանելը վերջը խղճահարություն է զգում, որսորդության գնացած մի ժամանակ, դիմացը որ եղնիկն էր, որ գնացել է որսորդության, վերջին անգամ այդ որսորդության գնացած, եղնիկը որ դիմացից դուրս եկել եւ իրար են նայել, իրար աչքերի մեջ են նայել, ասում տեսնելով նրա այդ գեղեցկությունը, որ պիտի ես իմ կարակոցով սպան ոչնչացնեի, ասում ես ամոթից չէի իմանում, թե զենք հրացանս որտեղ դնեմ, ասում այդ վերջին որսի գնալ նա եղել եւ դրանից հետո էլ իր ստեղծագործությունները այդ մասին գրում է եւ կրկնում է Բլավացկայի խոսքը, որ որսորդությունն ու ձկնորսությունը անիծված են։ Եվ ինքը այդ քարյակներից երկուսը ունի գրած հենց այդ մասին, որ երազումս մի մանքի եւ կամ մոտս հարցմունքի Աստված պահի քողորթին, ոնց էր համային ձակի։ Մյուս քարյակը, որ այդ մի հավ զարկի ես մի օր թռավ գնաց վիրավոր, եւ այդ իր ստեղծագործությունը արտահայտում են արդեն իր կյանքում այդ փոփոխությունը։ Եվ այսպիսի փոփոխություններ բազմաթիվ, որը այդ իր փիլիսոփայության, այդ գաղտնագիտության հիման վրա, որ ուսումնասիրել են եւ իր կյանքը փոխվել է, այդ բանի իմացության վրա ստեղծել են մի նոր աշխատ, որը մեր ոչ աթեիստական շրջանում էր ընդունելի, ոչ եկեղեցական, եկեղեցու ստեղծած քրիստոնեության, բայց եկեղեցու ստեղծած եմ ասում, որովհետև ինքը Քրիստոսի դեմ որևէ խոսք չունի ասված, քրիստոնեության դեմ որևէ բան չունի ասված, ինչպես եւ Նժդեհը, ինչպես Աղայանը, բայց եկեղեցուն քննադատել են, որովհետև եկեղեցի Քրիստոսի ուսմունքից բավականին շեղվել է, եւ այդ գաղտնագիտության ձեր գաղտնագիտությամբ ձեր վերված գիտելիքներն է, որ հնարավորություն են տալիս այդ արժեքները համեմատելու եւ տարբերությունը տեսնելու։ Վերջը դե հիմա այդ թեման շատ ցավալուն է եւ կարելի է շարունակել այդ գաղտնագիտության տված այն գիտելիքները, որ այսօր անհրաժեշտ է մեր ոչ փիլիսոփայության ինստիտուտը մեն այդ բանը տալիս, ոչ համարս բուհերում փիլիսոփաներն են դասավանդում այդ մասին, եւ գրականությունը, հոգեբանությունը կտրված են այդ արժեքներից, եւ կրթական համակարգը այսօր կարելի ասել մարդուն մարդ դարձնելու գաղափարից հեռու է։ Թումանյանը, որ հիմնական իր ստեղծագործությունը պիտի դառնար գաղտնագիտ, այդ բանը հազարան բուլբուլը, որ կիսատ է մնացել, այդտեղ էլ էլի գլխավոր հերոսին Արեգը, որ գնում է հազարան բուլբուլը բերելու, Արեգի մասին հստակ գրված է, նա գաղտնիքներ ուներ պարզելու եւ դարձավ սրտագետ եւ իմացավ թագավորի գաղտնիքը, այն երկչի գաղտնիքը, եւ սկսեց ինչ որ գաղտնիքներ իմանալ, սրտագետ դառնալու։ Իր այդ սրտագետ դառնալը փաստորեն փաստը բազմաթիվ առիթներով օգտագործել է, եւ այդ այն գիտելիքներն է իմանում, որոնք կարող է մարդու մտքում առաջանա, ինքը կարող է բարձրաձայն արտասանել իմանալ։ Այդպիսի վկայություն կա, Մարիամ Թումանյանի խոսքը կա, ասում է, մեր միջև այնպիսի ներդաշնակություն է ստեղծվել, որ իմ ուղեղում ծագած ամեն մի միտքը Թումանյանը բարձրաձայն արտահայտում էր։ Այդ ցելեպաթիայի երևույթն է, հեռազգացություն հայերենում, այդ երևույթն է, որ էլ այդ գաղտնագիտության տարերից է, որ փաստորեն իրենք տիրապետում էին նման բաների եւ կյանքը ավելի, այսպես ասած, տեսանելի է լինում, բայց այդ կյանքի մասին երբ որ խոսում ենք, պիտի պարզենք, ուղղակի հասկանան։ Կա թումանյանական, այդ տիեզերական կյանքը, կա ազգային, ազգայնական, դասակարգային, ուսակցական կյանքերը, եւ ամեն մեկը, որ խոսում է ռեալիզմից կամ ճշմարտությունից, իր դիրքերից է խոսում, իր գիտակցության մակարդակից է խոսում։ Որպեսզի իրականությունից խոսեք, պիտի բարձրանան Թումանյանի այդ նշած տիեզերական կյանքը, որտեղ իրականությունն է, որտեղ միաձուլվում են իդեալիզմն ու բանը, մատերիալիզմը։ Իսկ մեր կյանքում տեսած եւ մեր գիտնականներին արտահայտած սովետական շրջանի, թե նախորդ շրջանի, մեկը գովում էր, ներկայացնում էր իդեալիզմ, մյուսը մատերիալիզմ, բայց պարզվում է, որ այդ մեր մեծերի համար այդ բարձրագույն կյանքի դիրքերից ռեալիզմը, իրականությունը այդ երկուսի միասնությունն է։ Իդեալիստներն են կեղտ մոլորված, որ կարծում են, թե նյութից դուրս բան կա, եւ այն նյութապաշտներն են մոլորված, որ կարծում են, թե ոգին չկա, դա մերժվում է եւ փակող առաջ կանգնում այն
պայծառատեսության, հերազգացության, ընդհանրապես պարապսիխոլոգիայի եւ բոլոր երևույթները նյութապաշտական աթեիստական աշխարհ հայացքի դիրքերից անբացատրելի են։ Այսօր մեր հասարակության մեջ գերակշռում են այդպիսի գիտնականները, որոնք ուղղակի վերջացնում են խոսքը, Էյնշտեյնի խոսքը, որ ասում է, այս մեր նյութապաշտական դարում, ինչ որ մեկն ասել է եւ որ չառած հիմքի, որ լուրջ գիտնականներ կարող են լինել խորապես կրոնավոր մարդիկ, համոզված կրոնավոր մարդիկ։ Այսօր մենք հատուկենտ այդպիսի գիտնականներ կարող ենք ունենալ։ Հիմնականում են սովետական շրջանից եկած գիտնականներն են, մատերիալիստ, որոնք կարելի ասել կյանքից առանձնապես շատ բան չեն հասկանում։ Հնարավոր է հասկանալ միայն այս մակարդակի բարձրանալով, եթե հարցեր կան, խնդրեմ։ Բարեկամներ, թեման ինքան լուրջ է, որ ասում պատասխանում չեք գրում հարցեր տանը, հա։ Ես անձամբ Թումանյանի հետ կապված զգացմունքներս մի քիչ անձնակ այն զգացմունքներն ուրիշ է, քանի որ նրա կինը իմ գյուղացի է եղել ու մի շենքում են ապրել իմ պապիկի, տատիկի հետ ու մայրս Թումանյանի աղջիկա հետ ընկերություններ անում մինչև իրենց վերջին տարիներ ու պատմում էր ոնց է Թումանյանը պապիս հետ եկել, ընկեր է խմել, կեֆ արել եւ այլ եւ այլ եւ այլ, Շուլավ է Շահումյան գյուղը Վրաստանի։ Ամեն տարի ես ինչեմա չեմ հասկան, թե դրսեղից կի եկել մեր գյուղը ամառանոց։ Դրսեղը թողած իր գեղեցիկ ձորը, անտառը թողած, լեռները թողած եկել ազոկանչի տուն։ Ազոկանչի, կատաղած ազոկանչա, իր միջած մի գյուղ առաջ էլ ինձ ուղարկեցին մեր գյուղից են տան հայտը դուրը, որը ասելով իբր թե ասենք այդ ազոկանչի, Թումանյանի ազոկանչի դուրնա, որ միջև հիմա մնում է, Facebook-ում դրել եմ այդ դուրը։ Նաև այդ նկարն եմ դրել, Հովհաննես Թումանյանը մեր գյուղում, ես գիտեի Բինիձորում, այսօր գրծեցի, ասում չէ, դա Սիտտակշենն է, գյուղում մեր բիձեք հետ նստած, ուտում խմում քեֆը անում, ատենց ուտող խմող քեֆը, ու Բաբյանը չի կարա, Աստծո հետ չհաղորդակցվի, նա նորմալ մարդ է եղել։ Գնա, այդ կապակցությամբ Թումանյանի խոսքը էլի հիշում։ Այսօր մենք Ուրեմն Թումանյանը լինելով շատ այդպես եւ որ ինչպես ասացի լավ նշանառու որսորդ, լավ էլ քեֆչի եւ հայտնի էր նաեւ որպես ամենայն հայոց թամադա, այդպես այդ քեֆերի բանի լավ այդ երեխումերի ամենաշատարի հյուրը, բայց դեռ մի բայց կա, որ պետք է ասվի։ Ինչպես որ ինքը հասկացել է, որ կյանքի նպատակը կատարելագործվելն է, եւ ինքը իր կյանքում անընդհատ ձգտել է այդ կատարյալին եւ անընդհատ կատարելագործվել է, ինչպես որ որսորդությունը համարեց, որսորդությունը ձգնորսությունը համարեց անիծված, եւ նաեւ կյանքի վերջում եկավ այն եզրակացության, որ այս քեֆերը բան իրեն կործանեցին, այդ ասում է ջինին եւ այդ միսը, որ ես ուտում էի, դա խոսում է այդ խոսքը ունի ասված մի վրացի բուսակերի հետ, ասում է ես լսել եմ, որ դու բուսակեր ես, իր տղաներն էր դարձել արդեն բուսակեր վեգետարյանից, եւ ինքը այդ զրույցի ժամանակ ասում է, ես էլ եմ որոշել Տոլստոյական դառնալ, բուսակերության անցնել, այսինքն նա դա արդեն իր գիտակցության մակարդակն է, որ հասկացել է, որ ճիշտը դա է, հիմա դրան անցել է թե չէ, ես փաստեր չունեմ, ինձ համար կարևորը այդ գիտակցության գալն է, որսորդությունը բանը համարում է անիծված, արդեն այդ միսը եւ գիրին բանը համարում է վնասակար, եւ այդ յոգայով ես որ սկսել եմ 40 տարի որ ուսումնասիրել եմ, ես պատասխանի ձեր պատասխանը այդ ներողություն, այս մասին, այս թեման, ես թեմայով ես հոդված գրել եմ Գախնանջի Թումանյանը Գախնանջի 96 թվականին Արցախի պաշտոնական թերթում, ԼՂՀ թերթում տպագրված, եւ դրանից հետո էլ ես տեսնում եմ, որ մեր կրթության բանը, մեր գրականության ինստիտուտում չնայած կա Թումանյանը գիտական ուսումնասիրություններ են անում, բայց այս ոլորտին դեռ չեն մտնում, այդ առանց այդ կծկտուր ինչ որ թռուցիկ անցնում են այդ գաղափարների վրա, երազների մասին նրա պայծառատեսության մասին նշում են, որ եղել է այսպես, իր ամայրն էլ էր եղել եւ երատաս երազատես եւ ասենք այդ երևույթների մասին խոսով, եւ մայրը ասենք տեսելա, որ իր ինքը որ գնա Թուրքիա,
հիվանդանալու է, Թումանյանին ասում էր մի գնա, որ գնաց վատա լինելու հետևանքը, ինքը գնաց, հիվանդացավ, եկավ, դրանից հետո էլ ոտքի չի կանգնել փաստորեն, ասիքան մոր տեսածը լրիվ իրականություն է, ինքն էր կյանքում իր ընտանիքի այսպես ասած տարբեր իրավիճակներում կարգավորում էր իր երազում տեսած ինչ-որ բաներից, որ համոզված է, որ իրականությունն է դա։ Ձեր խոսքը ասեմ, կյանքի վերջում արդեն բանը վեգետարիանց է դառնում, այդ գիտակցությանը գալու համար պետք է ուտող խմող լինի, որ գասեք գիտակցությանը, Ուզուբաբյանյան, եթե ինքը ուտող խմող կյանք չապրեր, բնիցորով սիմտաշենում դսեղի անտաններում խորով չաներ, ինքը կյանքի վերջում չէր հասկանա, որ արդեն պիչի։ Պատրաման գիտակցությունը սնել ապետ, որ գիտակցությունը հասունանային մանկարդակին, որ դու որոշես, որ արդեն լավ, բավական է, անցնել այլ սերիալի։ Ներողություն, այդ կապակցությամբ ես էլ ասեմ իմ անձնական փորձը, այդ հետ հետ կմայանական վեճա։ Իմ անձնական փորձը, որ ես 79 թվականին շալակած անցյալից բերելով մի շարք հիվանդություններ, որ պաշտոնական բժշկությունը չէր բուժում, ռևմատիզմ, ալերգիա, ֆարինգիտ եւ այլն, ես լավագույն մասնագետների մոտ լինելով, նրանք այսպես ձեռքերը բարձրացրած ասում են դա չի բուժում, սկսել եմ զբաղվել յոգայով, որտեղ կար կոնկրետ որ գրված էր միս ալկոհոլը բանը պիտի բացառվի, ես բացառեցի, այդ հիվանդություններից ազատվեցի, այսինքն եւ այս տեսությունը, այս ուսմունքը, որ բացատրում է, որ այս սրան բերում են այսպիսի հիվանդությունների։ Ես եղել եմ այդ հիվանդ։ Մասնագետ, վեդայագետ, որ ասեն, կարող է ասել, սխալ է, թե ճիշտ է, մենակ միջև պարոն Միքիչյանը կպատասխանի ձեր հարցին, ասեմ, որ հենց հիմա նոր Թումանյանի այն նկարը, որ Facebook-ում դրել է, նկարի հետևը գրված է. Օքերեն, Շուլավերում, 1899-1900 թվական սեղանը գցած գինու շիշը, ձերը տանը գրած տիֆի տարիների։ Որ կա ասենք Աղայանի, այդ Ասիայի լույսը գիրքը, որ թարգմանել է ինքը, Ասիայի լույսը դա Բուդդայի կյանքը և նրա ուսմունքն է Արնոլդ Էդվինի գրած, անգլիացի հեղինակի, և նա թարգմանել է, և այդ նամակագրություններում արդեն տեղեկություն կա 1893 թվականին Թումանյանի գրած նամակում, որ ես կարդում եմ, թարգմանում եմ այս ինչ գիրքը, մի հոյակապ բան է, և այդ նույն գիրքը Թումանյանի այդ գրքի երկու տարբեր հրատարակություններ Թումանյանի մոտ կա, և Թումանյանն էլ, Աղայանն էլ, այդ արդեն բանի, այդ միջև Վերնատում ստեղծել է, արդեն այդ աշխարհայացքը ունեին, յուրաքանչյուրը այդ ճանապարհի վրա էր, ուսումնասիրում էին տարբեր կրոններ, Բլավացկայան, որ ստեղծել է այդ կազմակերպությունը, ընկերությունը թեոսոֆիայի 1875 թվականին, և դրանից հետո գրականությունը տարածել է ամբողջ աշխարհով մեկ և հասել նաև Թիֆլիս, փաստորեն նրանց մոտ կարող էր լինել նաև այդ Վերնատնից առաջ բազմաթիվ գրքեր ունի Թումանյանը, և ծանոթ էին դրանց արդեն, ուղղակի այլ բան է, որ ապրում են դեռ մի ինչ-որ աշխարհայացքով, այդ կարոնը բանը Միսուտելնա, Ենինա, վերջը դեռ ապրում են այդ բաներով, բայց այդ գաղափարները ի վերջո իրենց ազդեցությունը ունեցան, որ որսորդությունից անցավ բանի, կենդանիների նկատմամբ վերաբերմունքը փոխեց, յոգայի բանի վերաբերյալ ինքը բխագավադգիտայից թարգմանություն ունի առանձին հատվածներ, ես չեմ կարողացել պարզել, ոչ թիվն է երևում, թե երբ արել, ոչ էլ հայտնի է, թե ինչու է տիսատ թողել, լրիվ չի վերջացրել, 11 թվականին ինձ հայտնի է, 11 թվականին այդ բխագավադգիտան հայեր են թարգմանած, Աչարյանը ունի, Աչարյանն է թարգմանել, և Թումանյանի թանգարանում, Թումանյանի գրադարանում դա կա, հիմա Թումանյանը հաստատ ծանոթանալով, ծանոթ լինելով այդ բանին, երկու վարկած կարող է լինել, կամ կարդացել է, տեսել, որ ցածր մակարդակի է, և ինքը ուզում էր ավելի բարձր մակարդակի թարգմանել է գիրքը, կամ էլ ինքը, որ թարգմանում էր, տեսել է, նա թարգմանված, արդեն դա դադարեցրել է, իր գործը չի շարունակել, չեմ կարող, որևէ բան պնդել։ Ինձ դուր ավելի դուր է եկել Թումանյանի թարգմանածը, որ ավելի բարձր մակարդակով էր հատվածները, որ թարգմանել է, քան Աճարյային։ Բնականություն, Թումանյանի սրտագետ և գաղտնագետ դինելու մասին դեռ շատ պետք է խոսվի, ես ուզում եմ հարցը սուղեր հետևյալը, հազարան բլբուլի բովանդակությունը, ըստ ձեր պատկերացմամբ ինչա ուզում ասել այնտեղ
մեզ համար։ Նորից է։ Հազարան բլբուլ ստեղծագործության բովանդակությունը ինչ ուզում ասել մեզ, որ մենք նույն տալիս այդ իմաստը, ոնց որ դուք ներկայացրեցիք կյանքի ճիշտ ընկալման։ Ուրեմն այդ հազարան բլբուլի իմաստը հետևյալն է, որ բոլորս էլ գիտեք մեր ժողովրդական հեքիաթից և նաև թեկուզ Թեոփ Թումանյանի ճիսատ թողած այդ գործից հասկանալի է։ Ինչ որ պարավի, որ անեցքի պատճառով երկրում մարդը գազան է դարել և այդ ինել չորանում է։ Այսօր մեր երկիրը մոտորապես այդ վիճակում, մարդահատկերությունը, այս մարդկանց այս չարիքը, բանը որ կա, շատ բնութագրական է այդ տեսակետից և ըստ նույնիսկ ՄԱԿ-ի տվյալներով Հայաստանում այնպիսի բնապահպանական վիճակ է, որ գնում է դեպի անապատացում։ Մեր երիտասարդները պայքարում են այդ ամուր սարի համար, պայքարում են թեղուտի համար, վերջը, ասինքն այդ չարիքը գնում է, ավերում են բնությունը, դեռ հասարակության մեջ կան առողջ ուժեր, որ պայքարում են, բայց բոլոր դեպքերում այդ վիճակը կա էլի, անտառների հատումն է, այդ բնության ավերումն է, այդ վիճակը կա, ասինքն այդ հազարան բլբուլը, որ պիտի բերվեր, և այդ նրա երգով, այսպես ասած, մարդը գազան դարած, մարդը վերականնի իր աստվածային պատկերը և չորացած այդ լինել սկսեր ծաղկել, իմ ուսումնասիրությունները ծույց են տվել, պաստորեն Թումանյանի մոտ կիսատ է, այդ հազարան բոլբուլը չի երևում, թե ինչ է, բայց մոտորապես ինքը ակնարկի ձևով գրում է, կոնկրետ ասում է, դա պետի լինի երաժշտության, մուզիկա բառն օգտագործում, երաժշտության և բանաստեղծության ոլորտում պիտի լինի այդ հազարան բլբուլը։ Ասում եք գիտնականներ, տարբեր ժողովուրդներ, բան այդ հազարան բլբուլը գրել են, մշակել են, բայց ես ոչ մեկին համաձայն չեմ, ես իմը պիտի գրեմ, արևելյանը, և դա պիտի դառնա իմ ստեղծագործության գլուխ գործոցը։ Ուրեմն ասեմ իմ ենթադրությունը, թե ինչու նա չի ավարտել։ Թումանյանը ունի իր գրադարանում նաև մի գիրք, Եգիպտոսի այդ բաների այդ շկոլա պասվիշենի, հայերը երևի ձեռնադրության դպրոց պիտի ասվի, հա, այդ հոգևոր կատարի… Ոցման ձեռնադրման, վերջ այդ հոգևոր գիտելիքների կատարելագործման դպրոցը, որ պիտի անցնեն, և այդ դպրոցը անցնելու այդ գաղտնագիտության էլի գործոն է, գաղտնագիտության դպրոցն է, որ անցնելով մարդը հաղթահարում է թե վախը, մթության դեմ, վախը գազանների դեմ, հաղթահարում է հոգին ճնշող տարբեր, ասենք այդ սովորություններ, հատկություններ, որ սովորական մարդը դրանը ոչտված է, բայց աճելու ճանապարհը դա է, մարդը պիտի ազատվի այդ թերություններից, այն բաներից, որը հոգու զարգացմանը խանգարում է։ Հիմա այդ հերոսը, որ պիտի այդ ճանապարհը անցնի, և գնա այդ գաղտնագիտության ճանապարհը, դառնում է սրտագետ, հաղթահարում է բազմաթիվ խոչընդոտներ, հրեշների է հաղթահարում, Թումանյանը գիտի, որ այդ բանը հեքիաթներն էլ վերացական բաներ չեն, այդ բարձրագույն տիեզերական օրենքներն են, այն անտեսանելի աշխարհի կյանքն է, այդ հեքիաթների հերոսները այդ անտեսանելի կյանքի օրենքներով են ապրում, ուրեմն ինքը պիտի այդ գաղտնագիտությանը պիտի բերել համապատասխանացնել, այդ հեքիաթների 60 տարբերակ է հավաքել 30 տարվա ընթացքում, այդ գործով զբաղվել է, և պիտի ինքը կարողանար այդ ամենը բերել համապատասխանացնել այդ տիեզերական օրենքներին, այդ ինչ որ գրում է, ինքն էլ կյանքում և ստեղծագործության մեջ միշտ ձգտելա ճշմարտություն մարդուցել, և չեն կարող ուղղակի հենց այնպես ինչ-որ մի բան գրել, էլի մի բան գրելու համար, նա պիտի այդ ամբողջը բերել տիեզերական այդ բաներին ներդաշնակեցներ, եթե կար ժողովրդների մոտ ամեն մի ժողովուրդ ուներ այդ հեքիաթը, բայց բոլոր կողմերից, բոլոր տեղերում էլ ինչ-որ չափով աղավաղված էր, ու ինքը հավաքելով ամբողջացնելով պիտի դարձներ այդ, և ասում են, որ սա կդառնա իմ ստեղծագործության գլուխ գործոցը, դրա մոտ համեմատած այդ անուշնա բանա ինքը թվարկում ստեղծագործել, որ դրանք արդեն խաղ, մանկական խաղեր են այս սրա հետ համեմատած, և ասում են, ես որ սա վերջացնեմ, էլ գրականագետները, նկարիչները, երաժիշները պիտի գա սրանից այնքան նյութ կառնեն, որ իրանց ստեղծագործության համար ծող կլինի, այսինքն այդ հեքիաթը պիտի ծառայի վերջի հարցը դրանից Քսաներորդ դարի ազգային մեր խոշոր աղետի մասին կանխազգացում Թումանյանը ունեցել է, կամ վերնատան մյուս անդամներից։ Կանխոսք էր կանխոսք էր կանխոսք էր
առաջին համաշխարհային պատերազմի մասին ունեցել եմ։ Ասում եմ, ես տեսել եմ, և այդ մասին, որ ասում էի, ծաղրում էին ինձ վրա, նախորդ տեսել այդ բանը։ Եվ ասեմ, որ փաստորեն առաջին համաշխարհային պատերազմի վերաբերյալ համընկնում են իր ասածն ու Ելենա Ռերիխի ասածները։ Ելենա Ռերիխն էլ նկարագրում, ասում ես առաջին համաշխարհային պատերազմի մասին տեսել եմ երազում։ Եվ Թումանյանն էլ այդ նույն երևույթի մասին, ասում է, բայց ես որ ասում էի, ինձ վրա ծիծաղում են, բայց հետո որ իրականացավ, պիտի իմ ընկերները պարծենան ինձ, որ ես նախորդ հետ բանը տեսել եմ, իմացել եմ։ Խնդրեմ, ցեղասպանության վերաբերյալ չունեմ տվյալներ, ճիշտ ասած չեմ կարող ասել։ Թումանյանից հետո ինչ ավելացել, այսինքն Թումանյանը հոգևոր աշխարհում կա, մի քիչ բարձր կարող եք, կամ եկեք հեշտեղ է հարցը տվեք, ինձ չեմ լսում։ Ինչ է ավելացել Թումանյանից հետո այդ քաղաքականության մեջ։ Ուրեմն մարդկությանը միշտ տրվել է ուսմուկ, տրվել է կրոն, փիլիսոփայություն մարդկության ծանր վիճակից դուրս գալու համար։ Այդպիսի, այսպես ասած, գործունեություն էր և Քրիստոսի, և Բուդդայի, և մյուս բոլոր մեծ ուսուցիչների, որոնք եկել են մարդկությանը փրկելու համար, եկել են այն ժամանակ, երբ որ մարդկությունը բարոյապես գիտակցականությամբ, այդ գիտակցությունը բանը շատ ցածր մակարդակի, համարյա իրարակերություն, և այդպիսի վիճակներում մարդկության բոլոր ուսուցիչները եկել են ցույց են տվել դեպի լույս, դեպի վեր, դեպի փրկության ուղի են ցույց տվել։ Հիմա Թումանյանն էլ, Նժդեհն էլ իմացել են այդ ուսուցիչների պարբերաբար գալու մասին օրինաչափությունը, և Թումանյանը այսպիսի մի քարյակ ունի, իրենի չի թարգմանված, բայց իր ստեղծագործությունների հետ մատուցվում է, Խաքանից թարգմանած քարյակ է, հետևյալն է, ասում են, թե 1000 տարին մի անգամ մի փրկիչ է գալիս, մի պատգամ, մին երբ եկավ, մենք ծրված չէինք դեռ մորից, մին էլ որ գա, մեռած կլնեք ցավերից։ Սա խոսում է մի ուսուցիչների, այդ փրկիչների պարբերաբար գալու մասին։ Նժդեհը նույն բանի մասին ասում է, ժամանակների մայրը մարդկությանը և ժողովորդներին ուղարկում է Մեսիա, Մեսիան էլ նույն փրկիչն է։ Հիմա մենք մինչև այդ ասեցինք, Թումանյանի, Աղայանի, Իսահակյանի, բանի, Նժդեհի համար այդ բոլոր ուսուցիչները եղել են փրկիչներ, այդպիսի փրկիչներ են հայտնում, հիմա Թումանյանից հետո Ռերիխների միջոցով այդ նույն փրկիչները, որ կան գոյություն ունեն, մարդկության այդ եղբայրությունը, որ գոյություն ունի, ուսուցիչների, Քրիստոսի, Բուդդայի, Կոնֆուցիոսի, մնացած այդ բոլոր ուսուցիչների եղբայրությունն է, որ հիմա լայն է, նրանք տվել են նոր ուսմունք, տվել են նոր ուսմունք, որը Թումանյանից հաջորդն է, Թումանյանի մահվան հաջորդ տարվանից տպագրվում էին այդ Ագնի Յոգայի գրքերը, և այդտեղի տված գաղափարները, որոնք ես առանձնացրել եմ, փրկարար գաղափարներ, գաղափարներ, որոնք համարվում են փրկարար, ամբողջությամբ ներդաշնակվում են Թումանյանի վերնատան այդ առաջարկած գաղափարների և Նժդեհի գաղափարների հետ։ Եթե դրանք համադրում ենք, ստացում են մեզ համար այսօրվա այդ փրկարար գաղափարախոսության հիմքը դառնալու է։ Միստեր, քանի ու ոտարապես, հրաշեր։ Չեր կարող ասել, գիտեմ։ Ոտարապես, 20-50 տասին։ Հյոտ տարի գործել է, հյոտ տարի գործել է, նրանց հիմնական հավաքի օրերը եղել են 5-7 օրերը։ Մենը 5-7 օրերը։ 5-7 օրերը միջև վերնատուն ստեղծելներ, խումբ ուներ, որ 5-7 օրերն էր հավաքում, ինքը մի այլ խմբում էր մասնակցում երբեմն այդ Մարիամ Թումանյանի խումբը էլի 5-7 օրերն էր հավաքում, և ասեմ, որ Բլավասկայան որ ուներ իր ընկերությունը, և ընկերության ներսում կա ներքին խումբ, որ այդ գաղտնագիտությունն էին ուսումնասիրում, նրանց հավաքի օրերն էլ 5-7 օրերն էին, և այդ ուստ երևույթի դա ուրեմն Թումանյանի հետ կապված մենք ճիշտ է ասում, մեր բանախոսը մենք դեռ շատ բան չգիտենք, և ոչ միայն Թումանյանով մենք շատ ճիշտ չենք գնահատում, անգամ այսօր ես նայում եմ հրապարակ փողոցում
Թումանյանի դրոշը, հավոր 50-ամյակին կապված դրոշը, որ դրոշները Երագույնի կողքը կախել, անգամ այդ սիմվոլիկայով մենք չենք կարողանում Թումանյանին արժանավունես սիմվոլիկա մատուցել, սպիտակ գույնի վրա, սպիտակ դրոշի վրա շատ բաց կապույտ գույնը, որ մինչև դրոշը պատի չփոկես, չբերես կարար դնես, չես կարա դնես, թե սա ինչի մասին է դրոշը, կամ ու նկարն անտեղ։ Ասենք այս ամեն ինչը, այդ սիմվոլիկաները մենք միշտ ասենք, չիտեմ ասենք, էլ չի կարել այսենց։ Այո, մենք ճանաչենք մեր մեծերին, շատ մեծ գաղափար են չտաշտող, մենք փրկությունը մեր անցյալի մեջ թաքնված բանալիններն են։ Այդ անցյալի դեր բանալիները համվի, բայց ես չգիտեմ դուք ինչ եք մեր դիտրիկները տանում դեպի Հիմալայ, ես կասի, որ մեր լնայի… Թումանյանը չգիտեմ ինչի, Թումանյանը այն փաստը, որ ասենք Թումանյանի տուն թանգարանում կամ Թումանյանի թանգարանում դուք բլավից կայի լրագրի ամսագիր եք տեսնում կամ թերթ եք տեսնում, հիմա որ տուն գա, տունը եւ կաբալա կտեսնեք, եւ ղուրան կտեսնեք, եւ հրեական, եւ ասորական բնագրեր կտեսնեք, դա չի նշանակում, որ ես դարձա հրեական կամ ես դարձա կաբալիստ։ Այո, մարդը հանճար է, մարդ ուսումնասիրում է, արդյոք դա վկայում է մասը, որ ինքը դարավ տեոսֆերայի կողմնակից, կամ բլավիցկայի կողմնակից, կամ ինքը դարավ չգիտեմ, կամ ինքը դարավ ասենք, չգիտեմ ով, այստեղ մի քիչ բան է, էլի ասենք, ես գիտեմ, հասկանում եմ Լեմուրիան և չգիտեմ… Թումանյանի իր կարծիքը մասին… Անտարկտիդան և Գիպերբորիան և չգիտեմ ասենք… Հայան և թիյան… Թումանյանը հստակ խոսք ունի ասված… Թումանյանը խոսք ունի ասված, որ տիեզերքում եղբայրությունից սիրուն բան չկա… Բայց ասենան ինք այդ կրոններից վեր էր բարձրացել, են իր ատի եզրական կյանք այդ կրոններից վեր էր։ Եվ բլաված կայտված ուսմունքը պարզ ասում է, որև է թեոսոֆիայի հետևորդը, որև է կրոնի հետևորդ պիտի չլնի, բայց բոլոր կրոնները պիտի հարգի։ Բաց այդ համապատասխանում է Թումանյանի մոտեցմանը։ Ես եմ չտեմ, ես եմ տես մոտեմ արդին, ինձ համար բոլոր կրոններ հավասում։ Հարգում է բոլորին, եվ ինքը մեծ է, բնհապուտ է ասում է բոլոր կրոններները։ Բարեկամ չէ, էլ հարցը չենք անիս, եկեք բոլորս միասին Թումանյանի տուն թանգարանում, եկեք էլի բոլորս միասին ծափարենք առաջին Հովհաննես Թումանյանին։ Հովհաննես Թումանյանին, ես սաղում եմ, որ այդ ընդյորը ստեղ չեմ եղել, այդ հարավությունը միայն YouTube-ում տեսել։ Շնորհակալություն հայտնենք մեր բանախոսին։ Ցանկանանք մեր ազգին, միատ կարծեմ Ռիգվեդ է հիմա, թե Ավեստա է հիմա, միատ բարդ ասում է դիմում աղոտկա, դիմում է երկնային կիրոջ և ասում է ռուսերն հնչում է դայ պակոյ ասետ գիմրոդը, նստակյատ ցեղերին հանգիստով աստվածին։ Եվ խնդրանքով դիմենք է Թումանյանի հանճարի դրոշի ներկով, խնդրանքով դիմենք մեր տիեզերական կիրոջը խնդրելով մեր ազգին մի քիչ հանգիստով, մի քիչ իմաստություն տուր, որ հանճարներ ծնեն։ Եթե մենք նայում ենք մեր հայոց պատմությունը, ամեն անգամ, երբ մի 50-60 տարի մեր ցեղը, մեր տեսակը հարաբերական գոնե իմաստով հանգիստ ապրում, հանճարներ ածնում, բոլոր ասպարեզներում, այդ երբ խնդրենք մեր տիրոջը, ում անվանեք ոնց կուզեք, մի քիչ իմաստություն և մի քիչ հանգստություն տա հայ տեսակին, մեր երկրի, ու այս ազգին հիմա գտեվար ամիսն է, երբ Թումանյանը հավ 50-ամյակ է, մեր Ղարաբաղյան շարժումն է, ես ամբողջը միասին եմ ուզում գումարել, եկեք աղաչենք, որ մի քիչ հանգիստ ապրի մեր ցեղը, մեր տեսակը, մենք ծնենք ոչ թե բաժանող, այլ միասնող գաղափարներ, մենք ոչ թե թիկ ու ցրավ լինենք կրոնով, հավատքով, ժամանակով, տարածքով, լեռնանցքներով, ձորերով, սարերով, այլ հավատքը որպես հայ, միասնությունը որպես հայ տեսակ, հետևար ամիսնա, ես բոլորի շնորհավորում եմ Ղարաբաղյան շարժման, քանզի համարել եմ և համարում եմ, որ դա
հայ ազգի։ Եթե շարժման ժամանակ Աստված մի արածի, մենք պարտվեինք, մենք այսօր Թումանյան չենք նշել։ Եթե մենք պարտվեինք, մեր ողնաշարը որպես ցեղ կոտրվելու էր ընդհանրապես։ Ընդհանրապես։ Եկեք շնորհակալություն հայտնենք մեր Ղարաբաղյան պատերազմի ժամանակ բոլոր զոհվածներին։ Ընդհանրապես ապրիլյան պատերազմի, ընդհանրապես բոլոր մեր սահմանում կանգնած զինվորներին, հետևար ամիսն ասա, մեր Ղարաբաղյան շարժման օրն է, այդ օրը ես լավ եմ հիշում։ Հիմա թեմայից դուք էլ եք այդ շարժման լավ մասնակիցներից, ակտիվ մասնակիցները։ Առաջին շաբաթվա կազմակերպիչներից մեկ։ Ես ձեզ ժամանակ բանից եմ ճանաչում։ Այդ օրերի ոգին, Ռաջան, պիտի պահել մեր ազգի մեջ, պիտի պահել։